Երկիր մեդիա հեռուստաընկերության ուղիղ եթերում ենք շարունակում ենք աշխատել հատուկ ռեժիմով։ Վերջին օրերին ամենաշատ սխալված չեմ լինի, եթե ասեմ, հնչած նախադասություններից մեկն է։ Անունս Արցախ է չվախեցող։ Տաղավարում այս պահին իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգչուհի Շուշան Պետրոսյանը։ Բարև ձեզ և շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Անունս Արցախ է ու չվախեցող։ Դարձել եք յուրաքանչյուր հայի, արցախցու, առաջնագծում կանգնած յուրաքանչյուրի օրտներկը, հիմնը, որը մեզ ուղղորդում է, որպեսի չվախենանք և շարունակենք մեր պայքարը։ Ինչպես ծնվեց գաղափարը։ Պարզապես թղթին հանձնվեց այն, ինչով ապրում ենք, ես, Ավետը և Արմանը։ Եվ նույնն ես այն, որ ուղղակի կանգնած է այս ամեն ինչի հիմքում, որ ոգևորեց և ուղղակի պահանջեց, որ նոր երգ ունենա, մեր տանը նստած խոսում էինք։ Նստած խոսում էինք, հուզվում էինք, Ավետը ես և նույնն ասաց երգա պետք, հիմա հենց դու ես պետք։ Ավետը տուն դարձի ճանապարհին, իմ տան վերադարձի ճանապարհին, գրեց բառերը, նույնն ասաց, երգը կա, բառերը կան, գիշերը գրեց ինձ մեսենջերով, WhatsApp-ով։ Միկել Ավետը ուղարկեց, երաժշտությունը ով պետք է անի, Ավետը ասաց, ես գիտեմ ով կանի, ով արել Արցախը, Արցախի հողումը, Արմանը Ղազարյան, Արմանը կանի, առավոտյան երգը պատրաստել, աներևակայել, ինքը մի օրում ա ստեղծվել, նույնն անցավ երկրորդ էտապին, և գործիքավորումը եղավ, Կարեն Սևակ ստուդիան արեց, տղաները արեցին շատ գեղեցիկ գործիքավորում, հետո եղավ այս աջակցությունը, զինծառայողների աջակցության հիմնադրամի գաղափարը անմիջապես ծնվեց, և միանշանակ և միաձայն բոլորս որոշեցինք, որ սա կդառնա այս հիմնադրամի երգը, հիմնը, դեմքը, խիղճը, և տեսահոլովակ նկարվեց, Փառատիվին նկարեց տեսահոլովակ, այսինքն բոլորը այնքան ոգևորված էին, այնքան սպասում էին այս ամեն ինչին, և շնորհակալ եմ ընկերներիս, նունեին այդ ներվը և պահանջատիրական այդ, այսպես մի անշանակ պահանջ է, որ պիտի ես երգեմ, որովհետև ջախջախված էի, Ավետը, Արմանը, Արմենը, Թավադյան, բոլոր իմ ընկերները, որոնք որ կողքիս էին, և իհարկե հիմնադրամը, որի ակունքներում կանգնած եմ նաև ես, այն ժամանակ դա ժողովրդի մեջ հայտնի էր որպես 1000 դրամներ, այսպես 1000 դրամների ծրագիրն է, նախագիծն է, այդ նախագիծը, և շատ ուրախ եմ, որովհետև տեսել եմ նրա փայլուն աշխատանքը, ճիշտ ասած աշխատանքը չէր դադարել, այսինքն իր գործունեությունը, պարզապես շատ-շատ խնդիրներ արդեն լուծված էին, այս պատերազմը, երրորդն ու ավարտականը, որ կավարտվի հուսամ և վստահ եմ վերջնական հաղթանակով, պիտի ծառայեցնի այս հիմնադրամը զինվորների վերականգնողական աշխատանքների բուժման, երկարատև բուժման, զոված երեխեքի ընտանիքներին աջակցության այդ ծրագրերով։ Ես հիշում եմ 90-ականներին ամենահայտնի երգերից մեկը, որը դուք էիք կատարում և որը ոգեշնչում է շատերին, Երազիմ երկիր հայրենին էր։ Իմ անունը Արցախ է, այս երգը կդառնա մեր երկրորդ ծնունդը, երկրորդ ազատագրված։ Մենք բոլորս վստահ ենք և վստահ ենք, որ հաղթելու ենք։ Մեր գործընկերներին խնդրենք եթերում տեսահոլովակը այս պահին ցուցադրեն ևս մեկ անգամ, որից հետո կշարունակենք զրույցը միասին։ Ամեն մի զինվորի հետ ծնվում եմ, մեռնում եմ նորից նրա հետ։ Հողից հայ հողից իմ սնվում եմ, նրա պես հանդարտ եմ, բայց խենթ։ Ամեն արգի հետ ես պայթում եմ, սրտիս մեջ պամպուշտն է ամեն։ Դղերք, ես ձեզ հետ խրամատում եմ, ձեր սուրբ մայրերի փոխարեն,
տղերք, ես ձեզ հետ խրամատում եմ ձեր սուրբ մայրերի Արևով արթնանում եմ, գիշերը դառնում եմ մորոշ, քո ցավը չմահատ տանում եմ, որ կյանքդ ապրես իմ զինվոր, ամեն թշնամիջը որ մարդ չէ, բայց մերը մերեր չեն բերել, դժողքն է ծնել վայրահաճը, իսկ մենք տապանից ենք սերել. Թվականին, երբ Երկիր մեդիա հեռուստաընկերության ամանորի նկարանումներն էինք իրականացնում, միասին էինք Շուշիում և միասին էինք Արցախ աշխարում։ Լավ տրամադրությամբ, ուրախ տրամադրությամբ վստահ եմ, որ այն դեռ շարունակական է լինելու և իհարկե շարունակելու ենք։ Ես բացահայտեցի նաև, որ բավականաչափ դուք կապված եք Արցախ աշխարի հետ և Արցախում ձեր կատարած աշխատանքները իհարկե շատ-շատ մեծ են, բայց մեծ կապվածություն ունեք հենց Մարտակերտ քաղաքի հետ։ Կպատմեք մի փոքր։ Նախ պիտի ասեմ, որ պատիվ ունեմ Մարտակերտի պատվավոր քաղաքացի լինելու։ Այդ պատվին արժանացա իմ մեծ աշխատանքից հետո մշակութային, առասելակ մինչև ապրիլանը մշակութային էին ծրագրերս, բանակի հետ կապված է ծրագրեր եմ արել, այդ ծրագրերը իրագործելուն շատ օգնել է իմ մանդատը իհարկե, և շատ ուրախ եմ, որ կարողացել եմ ծառայեցնել այդ ամենը հոգուտ բանակի, հայոց բանակի, որ համարում եմ մեր ամենամեծ ձեռքբերումը, հպարտությունը, այդպես դարձա պատվավոր քաղաքացի Արցախի, Մարտակերտի, և հա, կապս այնպես ստացվեց, որ երեք իմ ընկերները, առաջին պատերազմի արդեն փառահեղ մարտական ուղի անցած ընկերները Երևանում էին և գնացինք մի ֆիլմի շնորհանդեսի, այսինքն ես տոմսեր ունեի, ասացի գնում ենք, իրենք եկել էին այստեղ պաշտպանության նախարարության ժողովներին, ասացի գնում ենք, ի՞նչ կինո, ասացի գնում ենք, գնացինք, մի խոսքով տղերքը հուզված էին, Միքայելն էր Արզումանյանը ժամանակ Մարտակերտի դիվիզիայի հրամանատարը, ասեց, ուզում եմ, որ եմ խոխեքը Եշենես կինը, Գարեգին Նժդեհ ֆիլմներ, ասեցի շատ լավ, մի անգամից կազմակերպեցի, դա իմ առաջին աշխատանքն ա եղել Արցախում, այսինքն 13 թվականի մարտ ամսին, գնացինք և
սկսվեց, այսինքն գնալ միայն կինոն, ես այդպես, ոնա, մեզ պիտի պերֆեկցիոնիստ եմ, պիտի ամեն ինչ լավ լինի։ 13 թվի մարտին գնացինք Մարտակերտ, Հորաթաղում, Մարտակերտում, Թալիշում, Մարտաղիսում ֆիլմերը եղան, ցուցադրությունը եղան, բայց դա ես պիտի տեսնեմ ինչ վիճակ է, մշակույթի տուն մտա տեսնեմ, 34 թվի շենք կիսավեր։ Որոշվեց, որ պիտի ինչ-որ ծրագրեր իրագործենք։ Իրագործելուց հետո ինչքան ծրագրեր ընդլայնվում էին, այդքան ցանկություններ, որպեսզի վերանորոգեմ։ Վերանորոգեցի դա, հետո ցուցահանդեսներ, հետո դպրոցական Տոնաշեն, Մատաղիս, Թալիշ, Մարտակերտի երկու դպրոցներ, Նոր Մարաղա, լաբորատորիաներ բացվեցին դպրոցներում, քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա, երկրագիտություն, այսինքն այնպեսի լաբորատորիաներ, որ այստեղ շատ դպրոցներ կիրազային ունենալ, ինձ համար շատ կարևոր էր, որպեսզի երեխեք, որտեղ տաղանդավորագույն երեխեք են, լիքը բաներ էլի, Մարտունիում կինոթատրոն, Հաթերքում, Ասկերանում, Մարտակերտում, մեծ կինոդարաններ, էկրաններ, պրոյեկտորներ, այսինքն կինոթատրոնի համար ամեն ինչ կար, էկրաններ եւ այլն։ Հետո ապրիլյանից առաջ, երբ որ ուղղաթիռների այդ դիվերսիան էին արել, որ մեր ուղղաթիռին խփել էին, դա առաջին անգամ էր 94 թվից հետո, որ օդուժը մեր խախտվեց, ես որոշեցի մեր հետախույզներին, որտեղ փայլուն մարտական գործողություն էին իրագործել, նվիրել ինչ-որ բան, եւ այնպես ստացվեց, որ նվիրեցի մարզասրահ հենց հետախուզական զորամասերից մեկում, եւ այդպես սկսվեց առաջին ծրագիրը բանակի հետ, հետո եղավ ապրիլյանը եւ այն դարձավ շարունակական, ինչի համար պատիվ ունեմ ուղղակի ծառայել հայ զինվորին, հայ սպային։ Խոսեցինք Մարտակերտ քաղաքի մասին, բայց մեծ աշխատանք եք կատարել նաեւ դիրքերում։ Դե հա, չեք սիրում այդ մասին խոսել։ Դե եթե ամեն հայ այդպես մտածեր, մենք ընդհանրապես խնդիր չենք ունենա։ Եթե ամեն հայ մտածի, որ մենք թանկ ոսկու հատիկ ենք եւ ամեն վարկյան պայթուն ավտանգ ենք, որտեղ բոլորի աչքի լույսն ենք, բոլորի աչքի գրողն ենք, որտեղ շատ ենք փայլուն, շատ ենք թանկ, բոլորը կվերաբերեն ամեն քառակուսու համար, կդողան եւ կվերաբերեն այս երկրին ինչպես բանակ, այսինքն ասկ բանակ կոնցեպտը հենց դա է, որ բոլորս պիտի լինենք մեր երկրի զինվորը, ամեն մեկ իր ոլորտի մեջ։ Դրա համար իհարկե չեմ սիրում, եթե մարդ կա, որ հնարավորություն ունի, որ կարող է ծառայել եւ ծառայեցնել իր հնարավորությունը հոգուտ բանակի, դա պիտի անի առանց քննարկման միանգամից։ Այս զորույցը բավականին էմոցիոնալ է, հուզվեցինք, բայց միևնույն ժամանակ գիտեմ, որ այս պատերազմի ընթացքում եւս հետաքրքիր դրվագներ եղել են, մասնավորապես Մարտակերտի երկրորդ դպրոցի հետ կապված։ Իհարկե, որտեղ ես առանձնանք, եթե դիմում են ինձ Մարտակերտից, անպատասխան չի մնում որևէ նամակ, այդպես միշտ եղել, այսինքն երբ որ աշխատում էին, ինձ համարս գտնում էին, այդպես անգին տարիս, նույնիսկ անեկդոտներ կան իմ վրա մտածված, այդպես թե ոնց է ոսկե ձկնիկը մի Մարտակերտից ոսկե ձկնիկա բռնում, ասում են չսոզում, ասում են ուզում Շուշան Պետրոսյանին հեռախոսին համար այն ստես, անեկդոտներ ունեին, ուրախ եմ, եթե նույնիսկ մարդիկ կատակում են, այսինքն ֆոլկլորային ա դարձել, որտեվ հա հնարավորությանս չափով միշտ ասել եմ բոլորին, բայց միայն Մարտակերտը չի, դա նաև Մարտունին ա, դա նաև Ռևն ա, դա նաև Ստեփանակերտն ա, դա ամեն, դա Արցախն ա, դա ինքը ինչ որ բան չկա, ուղղակի այդ ընկերներս այդ րոպեին Մարտակերտից էին եւ բախտս բերեց, շատ մտերիմ ընկերներս, որոնց ծառայությունս ինձ համար շատ բարձր եմ գնահատում, այդ հնարավորությունը, որ կարողացա նրանց ծառայություն մատուցել եւ այն դարձավ շարունակական առ այսօր։ Հային հաղթելը բավականին դժվար է, որովհետև հայը առաջին հերթին աննկուն է, կամքի ուժը միշտ բարձր է, մարտական ոգին տեղն է, նաև տեղն է հումորի զգացողությունը։ Արցախցի ձեր ընկերների հեռախոսազանգի մասին կուզենամ պատմեք, դպրոցի շենքի հետ կապված։ Մերսի դայս, հանճարեղ հումորը, ինքը միշտ այդպես ամենածայրահեղ վիճակում մատնեց հումորը անում, տանը հավաքված էին մի քանի օր առաջ ուսուցչուհիներով։ Դա երկրորդ դպրոցը կառուցվել 1906 թվականի շենք է Ցարական Ռուսաստանի, շենքի կեսը չկա, գետնի տակ է, ինքը շատ, այսինքն մի դարից ավել է արդեն այդ շենքը կա,
Եվ իրենք ամեն օգոստոսին ինքները իրենց ձեռքով հովանավորում են, բանա վերանորոգում են, բան, իրենք իրենց գումար են հավաքում, վերանորոգում են, ասենք բյուջետն էլ առանձնապես շատ չէ, բյուջեից ինչ որ կարողում են հատկացնել վերանորոգության համար, ինքը չկա իրականում շենքը, ամբողջ սերա մեջ է, որտեղ ամեն մի փայտ, ամեն մի մեխը իրենք են, հա, խփել։ Ուրեմն այս ռումբը որ ընդգնում է, շատ մեծ ռիսկ կա, որ առաջին դպրոցին կվնասի, որը տարածաշրջանի ամենամեծ դպրոցն է եւ սովետական ժամանակ էլ ա եղել ամենամեծ դպրոցը։ Ասում է, «Աթող դպրոցը կարքին ոտքին մնա», ասում է, «Իմը վնասվի, թաղեմ թորքին», ասում է, «Խեիմ դպրոցին վրա ռումբը չի ընկնում»։ Սա ինչի՞ ասում է, «Դե բա քան դուի մի հատ նոր դպրոց սարքեն»։ Այն մեկ ասում է, «Ա, դիկին մերսե, դա դու գիտում չեք», ասում է, «Այն առաջինը ավելի մոտիկ առաջնագծին, նա որ ինչ որ այնտեղից հրետանից էին կարող այդ առաջին դպրոցը վնասվի, սա մեր դպրոց են գալու», ասում է, «Թողի գոնե մեկը մնա»։ Ես գիտեմ, որ կապվածությունը Արցախ աշխարհի հետ շատ մեծ է եւ յուրաքանչյուր հարց գիտեմ, որ գուցե եւ հուզական հարթության վրա տանենք։ Բայց ինչպես եք ընդունում այն տեղեկությունները, երբ մենք ստանում ենք հենց Արցախ աշխարհից, երբ հրթիրակոծվում է Ստեփանակերտը, Շուշին եւ քաղաքացիական բնակավայրերը։ Գիտեք, ինչպես կարող եմ այդ լուրան կանել ես նորմալ, դուք ինչպես կարող եք անել, դուք որևէ մեկը մեր տունն են ռմբակոծում, մեր տունն են քանդում, ես այդպես եմ ընկալում, բայց ես այն մարդն եմ, որ երբեք չեմ խոճապի չեմ մատնվում դրանից։ Բա պատերազմ է, բա դիմացս գիտեմ ով է, միշտ եմ իմացել եւ միշտ բարձրաձայնել եմ այդ մասին, միշտ բարձրաձայնել եմ թուրքը, ինքը անկրկնելի է իր ձևի եւ տեսակի մեջ, այսինքն ի՞նչն էր նորություն, որևէ նոր բան ես չեմ տեսնում։ Չէ, ինձ համար շատ ավելի գրոտեսկային է համաշխարհային հանրության վերաբերմունքը մեզ, ձեզ պիտի ասեմ, որովհետև ես մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ, այսինքն ուղղակի դա չգիտեմ ինչի արժանի, ոնց կարելի է մեզ նույն հարթակում դատել, ոնց կարելի է մեզ հայերից եւ թուրքի դատել նույն հարթակում եւ երկուսից հավասար կոչեր անել, ինձ կարող եք բացատրել, ես չեմ հասկացել դա մինչև հիմա։ Ոնց կարելի է լռել կամ դռել եւ կամ ասել, «Օ, շատ եմ ցավում, օ, գիտեք, այնպես ցավում եմ, ա, ինչ անհարմար բան է ստացվել»։ Լուրջ եք ասում։ Կարող էի ավելին ասել, բայց հիմա այնքան չեմ ուզում այդ ամեն ինչի մասին խոսել, որովհետեւ գերագույն արժեքը այս տղերքն են, այս տղերքն են գերագույն արժեքը։ Աստված իրենց անփորձանք պահի, զգոն պահի, ոգով պահի, Աստծով պահի։ Միայն այդ կերպ կարող ենք մոտ լինել հաղթանակի։ Գրքին վերադառնանք «Անունս Արցախի երկին»։ Այս երկը դարձավ շատ կարևոր մի հիմնադրամի հիմն։ Հիմնադրամի մասին կուզենամ խոսենք եւ կարևորության մասին այսօր մեր կյանքում։ Դե կարևոր է այնքանով, որ ես գոնե գիտեմ ինչ հրաշալի աշխատանքներ են արել, ինչքան են, ինչքանով են աջակցել որդե կորույս մայրերին, ընտանիքներին, որ զավակ են կորցրել ամուսին կամ եղբայր կամ հայր, ինչքան են նման աջակցություններ ցուցաբերել խնդիր ունեցող որևէ ընտանիքի ուսման հարցերը լուծել, առողջական հարցերը լուծել, այսինքն ինքը իսկապես մաքրամաքուր աշխատող հիմնադրամ է, դրա համար ուրախ եմ եւ միանշանակ համաձայնություն եմ ունեցել տվել, որ երկը դառնա հենց այս հիմնադրամի հիմնը։ Հիմա հնարավորություն ունեք դիմելու մեր բոլոր զինվորներին։ Վստահ եմ, ընթացքում կնայեն նաև այս մեր խոսքը, ձեր կոչը, ձեր խոսքը նրանց։ Կոչ չունեմ, ես ձեր կյանքին մեռնեմ։ Ձեզ լավ նայեք։ Դուք մեր երկրի գերագույն արժեքն եք։ Խոնարհվում եմ փառք բոլորիդ, ձիք, զգոն, ուժեղ ու հաղթելու ենք։ Մենք հաղթելու ենք, վստահաբար հաղթելու ենք։ Անունս Արցախ է, շարունակում եմ աշխատել Երկիր մեդիայի եթերում, տաղավարում զրուցում էի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի Շուշան Պետրոսյանի հետ։ Մնացեք մեզ հետ։